երկուսապ թեորիա եթերում լորու մարսպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի մասնի մարսպետանի Սամ հաղորդումն է, բարև ձեզ։ Խորհրդային կարգերի փլուզումը իր ծանր հետևանքները թողեց Թումանյան քաղաքի սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա։ Հրակայուն նյութերի գործարանը եւ հզոր տրիկոտաժի ֆաբրիկան բանավանի ուղարակից տասնյակ բնակավայրերի հազարավոր ընտանիքների ապրուստի կայուն երաշխիք էր ստեղծում։ Եթե խորհրդային տարիներին ամեն ինչ կազմալուծվեց, քայքայվեց, ինչի արդյունքում խորացավ սոցիալական ճգնաժամը, ահագնացավ արտագաղթը։ Պաշտոնական տվյալներով գործազրկությունը բանավանից քաղաք դարձած բնակավայրում մոտ 80% է։ Այս խնդրով մտահոգվել է նաև հայ շվեյցարական դիակոնիա հիմնադրամը, որի ֆինանսավորման վերջերս Թումանյանում կարի արտադրամ ասեվացվել։ Թումանյանի քաղաքապետն ու դիագոնիա հայ շվեյցարական հիմնադրամի ներկայացուցիչը կտրում են կարի արտադրամասի բացման կարմիր ժապավենը։ Շենքի բարեկարգման աշխատանքներն իրականացվել են համայնքի բյուջեով, իսկ համապատասխան սարքավորումները տրամադրվել են դոնոր կազմակերպության կողմից։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է ավելի քան 8 միլիոն դրամ։ Հագուստի լայն տեսականի անկողնային պարագաներ, դպրոցական համազգեստի և այլն արտադրամասի աշխատակիցները շատ գործ ունեն։ Նախնական պատվերները բարեգործական նպատակներին կծառայեն։ Առաջին արտադրանքը սպիտակի հատուկ դպրոցի համար է։ Իրենք կարելու են պահանջարկ են ուսումնասիրելու տեղի համայնքի եւ մոտակա համայնքների կարիքների համար։ Կարի արտադրամասի աշխատակիցների թիվն այսօր 10-ը, բոլորն էլ բազմազավակ ընտանիքների մայրեր են, ասում է Թումանյանի քաղաքապետը, վերջինս հույս ունի, որ հետագայում այս թիվը կավելանա։ Փոքրից ենք սկսում այսօր, բայց հույս ունենք, որ կամաց-կամաց ընդլայներով առաջ կգնանք։ Ու այս ժողովրդի համար առաջ հերթին աշխատատեղը 10-15 ընտանիք արդեն ապահոված կլինեն աշխատանքով։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը եւս ներկա էր բացման արարողությանը, նա եւս ողջունում է կարի արտադրամաս հիմնելու այս ծրագիրը։ Ալբանդյանը կարևորում է նախաձեռնողների ճիշտ ընտրությունը, քանի որ նախկին արդյունաբերական քաղաք Թումանյանում այսօր ոչ մի գործարան չի գործում։ Դիագոնիայի հիմնած կարի արտադրամասը խոստումնալից մեկնարկ կլինի, համոզված է մարզպետը։ Մեր համայնքներից շատ-շատերում իհարկե սոցիալական խնդիրներ կան, բայց Թումանյանը առանձնանում էր նրանով, որովհետեւ Թումանյանը նախկին արդյունաբերական կենտրոններ եւ այսօր խոսել արդյունաբերության մասին այս համայնքում տեղին չէ, որովհետեւ ընդհանրապես չկա աշխատատեղ եւ մարդկանց զբաղվածության խնդիրը համար առաջի տեղում է։ Եվ բնականաբար ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել, որ ճիշտ ընտրություն է կատարվել համայնքի առումով եւ այսօր թեկուս 10-15 աշխատատեղ, բայց Թումանյան քաղաքի համար շատ կարեւոր մի ծրագիր է եւ ես համոզված եմ, որ աստիճանաբար այս ծրագիրը կնդլայվի եւ այլ հնարավորություններ կբացի կոնկրետ Թումանյան քաղաքի համար։ Դիագոնիայի կողմից կարի արտադրամաս հիմնելը Թումանյանում իրականացվող միակ ծրագիրը չէ, վերջինիս ֆինանսավորմամբ կահավորվել է համայնքի մանկապարտեզը, տրամադրվել են անկողնային պարագաներ եւ խաղալիքներ։ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի պետի խոսքով այսքանով Դիագոնիան իր առաքելությունը Թումանյանում չի ավարտում։ Հաջող սկիզբ ունեցած համագործակցության շրջանակում այլ ծրագրեր են նախատեսվում, միայն թե դրանց մասին կխոսվի ավելի ուշ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Հունիսի 1-ից, ինչպես Հանրապետության ամբողջ տարածքում, այնպես էլ մարզի բոլոր հանրակրթական դպրոցներում մեկնարկել են ընթացիկ և ավարտական քննությունները։ Հունիսի 11-ին դրանց ընթացքին ծանոթանալու նպատակով Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայեդյանի ուղեկցությամբ եղավ Վանաձորի թիվ 15 և թիվ 2 հիմնական դպրոցներում, ներկա գտնվելով 8-րդ դասարանի քննությանը մաթեմատիկա առարկայից։ Հյուրերը շրջեցին քննասենյակներով, մարզպետը զրուցեց աշակերտների հետ։ Ալբանդյանի կարծիքով քննությունները ընդհանուր առմամբ լավ են կազմակերպված, մինչև անգամ կանոնները խիստ են։ Երեխաները իրենց հատկացված ժամանակի ընթացքում կարող են գործել միայն գիտելիքներով։ Հեռախոսի ու հաղորդակցության այլ միջոցների առկայությունը բացառված է, ուսուցիչները լուռ են ինչպես երբեք։ Մարզպետը քննությունը ընդունողներին առաջարկեց ավելի շատ օգնել երեխաներին, քանի որ նրանք կյանքի նոր փուլ մտնելու ճանապարհին են։ Այս երեխաները քննությունները հաջող հանձնելուց հետո ուսումը կշարունակեն ավագ դպրոցում, ուսումնարանում կամ քոլեջում։ Ես մտովի հետ գնացի իմ դպրոցական տարիները, անկեղծ ասած շատ բարդ թեստային աշխատանքներ էին եւ հասկացա, որ այս սերունդը շատ ավելի առաջադեմ է, շատ ավելի խելացի է եւ ի վիճակի է շատ ավելի բարդ խնդիրներ լուծել, առաջադրանքներ լուծել, քան խորհրդային տարիներին մենք ինքներս էինք կատարում։
Թեև մարզպետի այցը դպրոցներ քննությունների ընթացքին ծանոթանալու նպատակ էր հետապնդում, Նալբանդյանը հասցրեց ծանոթանալ նաև նշված դպրոցների պայմաններին, պարզվեց երկուսն էլ վերանորոգման կարիք ունեն։ Նալբանդյանը տնօրեններին տեղեկացրեց, որ մարզում կան ավելի վատ պայմաններով դպրոցներ, նմանատիպ խնդիրներն էլ լուծվում են ըստ առաջնահերթության։ Արթուր Նալբանդյանը խոստացավ հնարավորության դեպքում աջակցել, վերջինս տնօրեններին հորդորեց վերանորոգման աշխատանքներ տանել դպրոցի միջոցներով ևս։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Հայ առաքելական եկեղեցու և կրթության նախարարության կողմից կազմակերպված հայոց լեզու և գրականություն, հայոց պատմություն, հայ եկեղեցու պատմություն, բնագիտական, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն առարկաների ուսուցիչների և դասվարների լավագույն ուսուցիչ մրցույթում ըստ առարկաների Լոռու մարզային փուլի հաղթողներ են ճանաչվել Ազնվածորի միջնակարգ դպրոցի դասվար Լիլիթ Խարաձյանը, Թումանյանի միջնակարգ դպրոցի հայ եկեղեցու պատմություն առարկայի ուսուցչուհի Լենա Շահբերդյանը, Շահումյանի միջնակարգ դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Նարինե Գոգչյանը, ինչպես նաև Արջուտի միջնակարգ դպրոցի քիմիայի ուսուցչուհի Նարա Ավինյանը։ Լոռու մարզպետանի հասարակայնության հետ կապերի բաժինը տեղեկացնում է, որ ամփոփվել են 2014 թվականի տարվա լավագույն ուսուցիչ, տարվա լավագույն տնօրեն, տարվա լավագույն դաստիարակ մրցույթների մարզային փուլերի արդյունքները։ Տարվա լավագույն տնօրեն ավանակարգում հաղթող է ճանաչվել Սարամեջի միջնակարգ դպրոցի տնօրեն Լիլիթ Մալխասյանը, տարվա լավագույն ուսուցիչ Վանաձորի թիվ 18 միջնակարգ դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցիչ Տաթևիկ Մարաբյանը և տարվա լավագույն դաստիարակ Վանաձորի թիվ 8 նախադպրոցական ուսումնական հաստատության դաստիարակչուհի Ելենա Հարությունյանը։ Իսկ Կենգուրու միջազգային մաթեմատիկական մրցույթում Հայաստանի 8 հաղթողներից 3-ը Լոռու մարզի դպրոցների աշակերտներ են։ Լավագույն արդյունքներ են ցուցաբերել Մղարթի հիմնական դպրոցի 4-րդ դասարանի աշակերտուհի Զինա Ղազարյանը, Վանաձորի Պաբլո Տիչինայի անվան թիվ 20 հիմնական դպրոցի 4-րդ դասարանի աշակերտ Էրիկ Միքայելյանը և Մեծավանի թիվ 2 միջնակարգ դպրոցի 4-րդ դասարանի աշակերտուհի Մերի Ավետիսյանը։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Հունիսի 5-ին տեղի ունեցավ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնում ներկայացված թեկնածուների մրցույթը։ Տեղեկացնենք, որ գործող կարգի հիման վրա պետական ոչ առևտրային կազմակերպությունների տնօրեններ կառավարման խորհրդի կողմից ընտրվում են մրցութային կարգով և աշխատում 5 տարի ժամկետով, մինչև հաջորդ ընտրությունը։ Վանաձորի բժշկական կենտրոնի գործող տնօրեն Մհեր Մարկարյանը չէր մասնակցել մրցույթին, որի արդյունքում հաղթող էին ճանաչվել 3-ը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի որոշմամբ բժշկական կենտրոնի տնօրեն է նշանակվել Վարդան Աբովյանը։ Մասնագիտական բարձր որակական հատկանիշներով օժտված ու միջազգային կառույցներում աշխատանքային մեծ փորձ ձեռք բերած մասնագետ, այսպես ներկայացրեց Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը Վանաձորի բժշկական կենտրոնի նորանշանակ տնօրենին նրա ապագա գործընկերների հետ հանդիպման ժամանակ։ Նկատենք, որ բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնի համար հայտ ներկայացրած 5 թեկնածուներից մրցույթին մասնակցել է 4-ը, նրանցից միայն մեկը չի կարողացել հաղթահարել անցողիկ շեմը։ Նորընտիր տնօրենը անհատ անց չէ ոլորտում, մինչ այժմ նա առողջապահության նախարարության Լոռու մարզային տեսչության պետն էր։ Որպես համակարգի ղեկավար համոզված եմ, որ դրական փոփոխությունները կար ժամանակացվածում ենք միասին տեսնելու ենք։ Սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները Լոռու մարզում շարունակում են մտահոգիչ մնալ։ Իրավիճակը շտկելու համար անցած շաբաթ Լոռու մարզպետանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության ընթացքում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը փոխմարզպետներին հանձնարարել էր լուրջ ուսումնասիրություններ կատարել և վերացնել արկաթերացումները։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանն ու Լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը խնդիրը համայնքապետերի հետ քննարկելու նպատակով հանդիպում են ունեցել Ստեփան Ավանի քաղաքապետարանում տարածաշրջանի համայնքապետերի հետ։ Սարգիս Գոքորյանն է պատմում։ Պետք է այնպես անել, որ մինչև այս ամսվա ավարտի իրավիճակը շտկվի, փոխմարզպետ Բադոյանի ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետի հորդորն է Ստեփան Ավանի և տարածաշրջանի համայնքների համայնքապետերին։ Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը հանդիպան ընթացքում ներկայացրեց ստեղծված իրավիճակի լրջությունն ու թվային տվյալներ, ըստ որոնց համայնքները պետք է վճարումներ կատարեն։ Թերացումները հատկապես հողի հարկի գծով են առաջարկ եղավ ուշադրություն դարձնել և ըստ հարկատեսակների կատարել վճարումներ, այնպես որ չստացվի գույքա հարկը 100, իսկ օրինակ հողի հարկը հավաքագրվել է 10%-ով։ Խնդիր է նաև այն, որ գումարների մուտք կատարվում է ամսվա մեջ 1, առավելագույնը 2 անգամ։ Պետք է գումարների մուտքագրումը դարձնել պարբերական, գոնե շաբաթը 1 անգամ։ Ի վերջո այդ գումարները համայնքի բնակիչը վճարելով, ուրեմն համայնքի բյուջեն և համայնքի ղեկավարը վերցնելով, ապահովելով այդ հարկահավաքման գործընթացը նորմալ, ի վերջո շատ պարզ կարող է ասել, որ այդ գումարները ծախսում են հենց համայնքում
այս կամային խնդրի լուծման ուղղությամբ։ Արտագնախորհրդակցության ընթացքում քննարկվեցին օրակարգային այլ հարցեր եւս փոխմարսպետ Տիգրան Բադոյանը նշեց, որ համայնքներից ահազանգեր են ստացվում լոռու մարսպետարան այն մասին, որ ապօրինաշինությունների առկայության հետևանքով սելավատարերը չեն ծառայում իրենց նպատակին։ Հաշվի առնելով եղանակային պայմանները, Տիգրան Բադոյանը համայնքապետերին հորդորեց, որ ուսումնասիրություններ կատարեն ապօրինաշինությունների առկայության դեպքում շուտափույթ քայլեր ձեռնարկեն։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարսպետարանի ժամ։ Լոռու մարզպետի հովանավորությամբ, Տրոյա Կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությամբ և Ֆորտունա հեռուստաընկերության աջակցությամբ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում անցկացվեց լոռի իմաճկերով լուսանկարչական աշխատանքների մրցույթ ցուցահանդեսը։ Սարգիս Գոքորյանն է պատմում։ Լոռու հոգևոր արժեք, լոռին իմաճկերով և լոռու գաղտնիքը սրանք լոռին իմաճկերով լուսանկարչական մրցույթի անվանակարգերն են։ 14 լուսանկարչի կողմից մրցույթին ներկայացված էր 48 լուսանկար։ Տերվահան Քահանա Ազարյանը գլխավորում էր 7% բաղկացած ժուրիի կազմը։ Լոռու մարզպետը ներկայացված աշխատանքներին ծանոթանալուց հետո նշեց, որ այս ոլորտը երկար ժամանակ զերծ է մնացել մարզպետարանի ուշադրությունից և անհրաժեշտ է մրցույթը դարձնել ավանդական։ Սա հնարավորություն կտա ժամանակի ընթացքում ունենալ լուսանկարների հսկայական քանակություն։ Բացի դա, լավագույն լուսանկարողները կարժանանան ուշադրության և մրցանակների, որը իրենց աշխատանքի լավագույն գնահատականը կարող է լինել։ Նպատակը ոչ թե որևէ մեկի կոնկրետ պարգևատներն է դրել, այլ ես կոնկրետ ասեցի, որ այս միջոցով մենք ուզում ենք մեր երկիրը հետավելի ճանաչելի դարձնել բոլորիս համար։ Շատ ուրախ եմ, անկախ ամեն ինչից կշահենք, չենք շահի, դա չէ իրականը, բայց այն, որ մասնակցում ես, այն, որ բոլոր լուսանկարիչներս հավաքված ենք մի տեղ և նկատում ես բոլորի աչքերին ուրախություն, նկատում ես, որ բոլորը մեկի աշխատանքի մեջ մի նոր բան են տեսնում, թեկուս մի նոր բան ես սովորում, թեկուս այդ խաչը այլանկյունից է նկարած, դու այլ աչքով ես դա տեսել, ես միշտ նկարել եմ Նարեկացին, բայց իմ տեսած աչքը ուրիշ էր, այստեղի ֆոտոն ուրիշ էր։ Այսպիսով լոռին իմաճկերով անվանակարգում մրցանակը հանձնվեց Լիլի Դիոլչյանին, նրա լուսանկարում պատկերված էր Ուզունի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Լոռու հոգևոր արժեք անվանակարգում հաղթող ճանաչվեց Վահան Աբրահամյանը, նա լուսանկարել էր Արդվի գյուղի մատուրը։ Լոռվա գաղտնիքը անվանակարգի համար սահմանված էր երկու մրցանակ, որոնցից մեկը հանձնվեց Վահե Աղամյանին, իսկ գլխավոր մրցանակին, որը սահմանված էր լոռու մարզպետի կողմից, արժանացավ Սևակ Կոստանյանը, նրա լուսանկարում պատկերված էր Պապ ու Թոռի ինտերակցիոնը։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Եվ հաղորդման առաջին բաժնի մեր վերջին տեղեկատվությունը 2014 թվականի հունիսի 21-23-ը Վանաձորի թեթև ատլետիկայի մարզադպրոցում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանի 2014 մրցույթի լոռու մարզային փուլը, որին կմասնակցեն տարածաշրջանային 4 փուլի տարիքային խմբերում մրցանակային տեղեր զբաղեցրած ընտանիքները։ Մարզային փուլում բոլոր 4 տարիքային խմբերում մրցանակային տեղեր գրաված ընտանիքները հնարավորություն կստանան մասնակցելու ծաղկաձորում կանալիք հանրապետական եզրափակիչ փուլին։ Սպիտակի տարածաշրջանի Քարաձոր համայնքում մարդկանց հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, սակայն անասնագլխաքանակն ավելացնելու և անասնապահությունից եկամուտ ստանալու համար գյուղացիները ստիպված են լինում բազում դժվարություններ հաղթահարել։ Այս և համայնքային մյուս նորությունները համայնքային լուրեր բաժնում։ Եթերում մարզպետանի ժամն է, գյուղատնտեսական հոգսեր։ Վերջին տարիներին քարաձորցիներն այլևս հեռագնամ առային արոտավայրեր չեն գնում։ Ասում են, Սարի ճանապարհն անբարեկարգ է ու վտանգավոր։ Սակայն պատճառը միայն դա չէ, յայլաներ մեկնող նախկին երիտասարդներն արդեն տարեցներ են, իսկ ներկա երիտասարդներից ոչ բոլորն են պատրաստ 3 ամիս անցկացնել անհարմար պայմաններում։ Նորածին հորթերին արոտավայր տանելու համար դեռևս շուտ է։ Նրանց խնամքով զբաղվում է Տիկին Լուարան։ Ունեն 10 անասուն։ Հիմա ամուսինը իրենց ու գյուղի եւս մի քանի ընտանիքների անասուններին արոտ է տարել։ Այժմ կատնատու 3 կով ունեն, որոնց կաթը վաճառում են։ Կաթի մթերման գինը 150 դրամ է։ Գինը գոհացնող չէ, բայց նախորդ տարիների համեմատ վատ չէ, ասում է Տիկին Լուարան։ Իրենց ընտանիքի հիմնական եկամուտը ստացվում է միայն անասնապահությունից։ Անասնապահությամբ հնարավոր է, եթե պետությունը մի քիչ կողից օգնի, օրինակ ես վարկեն վերցրե ֆինկայից, վաքսից, բայց 25%-ով, 24%-ով, եթե մի քիչ օգնի պետությունը վարկեի 10%-ի չացնի, կարանք ինչ-որ արդյունքի հասնենք, բայց չեն կարում, հետո ես շատ հեռու տեղից գնում ենք, խոտ ենք հնձում բերեմ, ճանապարհների վիճակը ահավոր է, հիմա մենք ես տարի 10 կովին 1000 հատ տուկ կգնա արտուր, Ֆորթո բանով 1300 հատ տուկա պետք, բայց ինքան հնարավորություն չկա, ինքան ապասնի ճանապարհը,
vor îndegiți moțor chiar închid că nou tu hoti ce as nesana suni hamar de ghiugați apri. Asum mai ghiuiți dai neșaunac mi-ai inidență danic ne amra înșrcea num te apofeli aileaneri. Ana sun ne rina înteh pahel lună Patakov, za ca ar te închelor tai ne irenche la mară ghiumeneați cați num. Da ana sun ne rihamar lafce, za ca mi-ai inagmena în el vătan ca vore, aravel e văz vor ochnog neșciunel. Imamus in sahava cheta varent hamene vați un hat covca chiar. Ha, de mesta sa n-a sunat anum asti pas in lete tare la vor iola gana goid var kere paging. Hediet ca sarjan tarinerin kit te shad mushak cum ai închiuri vare la hogere. Zbavum ai cartofili, țoreni, ugaru arta druceam. Izgvercin tarinerin ghiugaținerii himna ca zbavum cna nasta pahuciune. Cani vor să ne reați aveli e cam tabere hedzai știugă. Anasta pahuciam vor lor tumel hântirnere cap față în himna ca numai nasta gerihet. Patvas tumnerii arumă hântirneri cican. Asume care ați orții anasta pahartură. Amenici arumă jamanea chinu voracov. Megana snabușunink. Harevan ghiugamna. Ես երեք գյուղի հնորա, որ պետք ալեմ զանգում են կալիսին էլ իրանք։ Որևէ խնդիր չի։ Չէ, չէ, խնդիր չի։ Անասնապահը հույս ունի, որ խոթարկների համար եղանակը նպաստավոր կլինի և կկարողանան այս տարի ապահովել անասնակերը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Նույն սպիտակի տարածաշրջանի հարթակյուղում այլ խնդիրներ են։ Մուսակվող հիմնական մուսակաբույսերը ցորենն ու գարին են։ Գյուղի 640 հեկտար վարելահողերից 160-ում աշտանացան ցորեն է ցանվել, 35 հեկտար կարտոֆիլ, նույնքան էլ գարու ցանքս է կատարվել։ Ցանքսի ու բերքահավաքի ժամանակ գյուղացիներին անհանգստացնում է գյուղտեխնիկայի պակասը։ Կառավարության կողմից մատչելի գնով պարարտանյութը սերմացուն ու վառելիքը հասել է նաև հարթագյուղցիներին, բայց սերմացուի առումով այս տարի գյուղացիները վնաս են կրել։ Հարևան գյուղից գնել են թանկ սերմացու, իսկ հետո պարզվել է, որ պետական ծրագրով տրվող սերմացուն ավելի մատչելի է։ Սկզբից 200 դրամ էր, ժողովրդի չկրվան։ Դարձրավ 130, բայց արդեն ուշ էր, ցանքսի ժամանակն անցել էր։ Նախորդ տարի հարթագյուղում ծորենի լավ բերք է ստացվել, հեկտարից միջև 30 տոննա, մինչդեռ նախկին տարիներին միջև 12 տոննա բերք էր ստացվում։ Նախորդ տարվա առատ բերքն է ոգևորել, որ այս տարի մշակվող ցանքատարածությունները ավելացել են։ Մարդը ինչքան ստանա, այնքան շագրգռվում է, ավելի շատ ցանի, ավելի լավ բերք ստանա, որ իր գոյությունը պահպանի։ Եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով կարտոֆիլի ցանքսի ուշացումը լավ բերք չի խոստանում, ասում է գյուղատնտեսը։ Հարթագյուղը բարձր լեռնային գոտում է, ծովի մակերևույթից շուրջ 1800 մետր բարձրության վրա, եւ այս պայմաններում ամառային, ասել է, թե արևային եղանակներ լինում են հիմնականում օգոստոսին։ Դա քիչ է կարտոֆիլի ամբողջական վեգետացիայի համար։ Այս տարի էլ սովորականից ավելի շուտ ցանքսի հետևանքով կարտոֆիլի բերքը դժվար թե հասունանա։ Բնական է, որ եթե ինչքան ուշ ցանես, կարտոֆիլը իր վեգետացիան 90-ից 110-115 Այդ ընտասկում չի կարողանում բուսականությունը բույսը աճի նորմալ զարգանա, դրանց հետո արդեն գալիսա հոկտեմբեր ամիսը ցուրտագնումա մեր մոտն էլ շատ բաղ եղանակալենում։ Վարսիկ Արաքելյանը կարտոֆելի ցանքսը ճիշտ ժամանակին է կատարել, հիմա էլ ընթացիկ մշակումն է կատարում բուժումը միջատների ու հիվանդությունների դեմ։ Դե անձրևները մի ամիս իրալ է դեպե եկավ, թե ժողովուրդը չկարողացան։ Ապրել ամսում, դե այնպես ժամանակ եղավ, որ մի 10 օր էր, մենք ցանեցինք։ Ծորենի բերքին անձրևները ոչ միայն վնաս չեն, այլև նույնիսկ անհրաժեշտ, սակայն պակասում է արևը, որպեսզի բույսը ժամանակին հասունանա, բացատրում է գյուղատնտեսը։ Այստեղ հացահատիկի բերքավակն սկսվում է օգոստոսին։ Հրաչապապինյան, Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Իսկ մարսի ցածրադիր գոտու ճոճկանի այգիներում այս օրերին սկսված է կերասի ու բալի բերքահավաքը։ Գյուղացիների այգիների մի մասը դեռևս գարնան սկզբին ցրտահարվել է եւ ճոճկանեցիները մեծ ակնկալիքներ այս տարվա բերքից չեն ունեցել։ Ընդհանուր առմամբ տնամերձերում ու դաշտերում շուրջ 15 հեկտար կերասի, շուրջ 10 հեկտար էլ բալի այգի կա։ Այգիների մի մասը նորատունք են, քանի որ խորհրդային միության փլուզումից հետո 90-ական թվականներին, երբ գյուղը ոռոգման ջուր չուներ, ճոճկանի այգիները հատվեցին։ Ճոճկանի այգեգործների մի մասը գոհ է բերքից, մյուս մասը դժգոհ։ Պատճառն այն է, որ մեկի այգին քիչ, մյուսինը շատ է տուժել գարնան ցրտերից։ Ռաշիդ Գալստյանի այգու ծառերը լավ վիճակում են, բավականին լավ բերք են տվել։ Ճիշտ է, եթե ցուրտը չվնասեր, բերքն ավելին կլիներ։ Չնայած հիմա էլ եղածից են գոհ, այգին մեծ է, ունեն տարբեր ծառատեսակներ ու գրեթե բոլորը բերքատու են։ Այս անձրևները խանգարում են, թե չնայած որ անելը լավա կլեր, այլ անձրևներ չլեր, լավա կլեր։ Բերքահավաքին մասնակցում են ամբողջ ընտանիքով։ Բալի բերքը հենց այսօր երեկոյան կվաճառեն, ասում են վերավաճառողները տեղում գնում են բերքը։ Թեև գինն այնքան էլ գոհացնող չէ, բայց շատերն էլ ժամանակ ու տրանսպորտային միջոց չունեն շուկա հանելու ու ավելի թանկ վաճառելու համար, ստիպված իրենք են հարմարվում վերավաճառողների հետ։ Այժմ 1 կիլոգրամ բալը տեղում վաճառում են 250 դրամով։ Դե մեզանի առնող տանողը տանում է 600-ով ծախում, 700-ով ծախում։ Իսկ մենք էլ տրանսպորտ չունենք, տրանսպորտի խաթեր
տեղում ենք տալի։ Ճոճկանի գյուղատնտեսը կարծում է, որ ճոճկանեցին այս տարի մյուս ծառատեսակներից էլ մեծ սպասելիքներ չպետք է ունենա, բերքի քանակը չի կարող աննախադեպ լինել կամ այնքան, որքան միշտ է ստացվել։ Այս տարի մի քիչ վատ վիճակա, ճիշտն ասած, ցրտահարությունից հետո։ Ծառերի բերքատվությունը շատ ցածր է։ Ինձ թվում է շատ չնչին բերք կստացվի։ Շուրատատի այգին է, ծառերը բեռնված են բերքով, որի մի մասը կվաճառի, մյուս մասը կօգտագործեն իրենք։ Կամպոտ կանենք, սոկ կանենք, էլ ծախելու էլ իրանը կպրծնի, հետո մնացածը կծախի։ Բերքահավաքին զուգահեռ ցանքերում բուժման ու ոռոգման աշխատանքներ են իրականացվում։ Արևածաղկի ցանքից հատկապես սպասելիքները մեծ են։ Իհարկե արդյունքը մի փոքր ուշկերև է։ Արևածաղկի միջշարքային տարածություններում գյուղացիները կատարում են մոլախոտերի դեմ պայքար։ Ի տարբերություն շատ ճոճկանեցիների, Վոլոդյա Խուդինյանն այդ աշխատանքը կատարում է ոչ թե տեխնիկայի միջոցով, այլ ձեռքով։ Ասում է, այդպես բույսը չի վնասվում։ Ձեզ ձեռքով եմ մշակել, դա ամառ են նորմալ է։ Եթե դրսում դեն մեկ կողքինս մշակել են տրանսպորտով, ինչ մաքրում է քոլը, դրանից հետո արդեն արխանը, որ ջրվել ու մոմենտնլի, ու են չիլնը, ոնց որ ձրի մշականցը։ Ճոճկանում 300 հեկտար աշնանացան ցորեն է ցանվել։ Հունիսի 25-ից հետո գյուղացիները կսկսեն գարու բերքահավաքը։ Դրանից շուրջ 15 օր անց ցորենի բերքահավաքը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Արդյունաբերություն Վանաձոր Կիմպրոն Փակբազնետիրական ընկերության մի քանի արտադրամասերի աշխատակիցներ հերթական անգամ բողոքի ակցիային կազմակերպել Լոռու մարզպետարանի դիմաց։ Նրանք պահանջել են վճարել իրենց 10 ամսվա աշխատավարձը։ Գործարանի աշխատակիցներն իրենց բողոքնամակներով դիմել են տարբեր ազյանների, սակայն մինչ օրս ոչ ոքից պատասխան չեն ստացել և խնդիրն այդպես էլ չի հանգուցալուծվել։ Վանաձորի Քիմպրոմի հայտարարավոր աշխատակիցները ամիսներ շառնակ աշխատավարձ չեն ստացել, մինչ այդ նրանք բարբերաբար բողոքի ակցիաներ կազմակերպել են, որից հետո կորցանի աշխատակիցներին 1 կամ 2 ամսվա աշխատավարձ են տվել։ Սակայն վերջին 4 ամսվա ընթացքում նրանք գումար չեն ստացել։ Հստակեցված չէ նաև նրանց աշխատատեղի հարցը, այսինքն Վանաձոր Քիմպրոմի ճակատագիրը։ Ընդհանուր զավոդի աշխատավարձը 10 ամսվա, 11 թվի, 12 թվի ունի, 13 թվի ունի, 14 թվի ոչ մի։ 14 թվի, չի թվի։ 11-րդ ամսվա աշխատավարձ ունի, անկանոն է բանվորությունը, որը ինչքան աշխատել։ Չեն ասեմ, այս խեղճ մարդիկ քոլուտելով կամ մենակ կարտոշկա ճարելով ոնց կարան ապրեն։ Չի կարելի, մարդը 25-30 տարի է արտադրամասն աշխատի, այսօր փող չունենա հացի։ Տան վարձ են ուզում չունենք, լույսի փող են ուզում չունենք, որտեղից տանք։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ցուցարարներին հանդիպեց մարզպետարանի բակում։ Ընդհանրապես Վանաձորի Քիմպրոմի ոչ աշխատանքը, ոչ էլ աշխատավարձի խնդիրը Լոռու մարզպետի լիազորությունների շրջանակներում չէ։ Նախկինում, երբ էներգետիկայի նախարար Մովսիսյանը նաև Վանաձոր Քիմպրոմի վերագործարկման միջգայատեսչական հանձնաժողովի նախագահն էր, մարզպետի բանակցությունների արդյունքում հնարավոր էր լինում գոնե 1 ամսվա աշխատավարձի խնդիր լուծել։ Նոր կառավարության ձևավորումից հետո դա էլ է դարձել անհնար։ Արթուր Նալբանդյանը ցուցարարներին տեղեկացրեց, որ ընթանում են սեփականատիրոջ փոփոխության գործընթացներ և հորդորեց համբերությամբ զինվել ու սպասել նոր սեփականատիրոջ որոշումներին։ Ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսանդր Սնեգիրովը պնդում է, որ գործանը վնասով է աշխատում, ինչի հետևանքով պարտքեր են կուտակվում։ Այսօր աշխատավարձի պարտքը կազմում է 100 միլիոն դրամ։ Նաևս չժխտել, որ ընթանում են բանակցություններ։ Հիմա բանակցություններ է գնում։ Մենք ամեն ինչը պատրաստում ենք, թղթերը հենց հիմա սարքում են, ես ուղարկում եմ։ Մարդիկ անալիզ են անում, նայում են, ինչքան ներդրում պետք է դրվի ստեղ։ Այդ գործընթացի մեջ է։ Եթե դրանից ավել բան եք ուզում, ես չեմ կարող ձեզ ոչ բան ասեմ։ Ինչով կավարտվի դա։ Սպասենք դրանք։ Հարկ է նկատել նաև, որ ազգային ժողովի և կառավարության հարց ու պատասխանի ժամանակ Քիմպրոմի ճակատագրի և աշխատավարձերի վճարման հարցը բարձրացվել է նաև խորհրդարանում։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվան Զախարյանը պատասխանել է, թե իրենք ուսումնասիրել են Քիմպրոմի խնդիրը, սակայն նախարարությունը չունի նման պարտավորություն և համապատասխան ֆինանսական միջոցներ, որպեսզի վճարի մասնավոր ընկերության կուտակած աշխատավարձի պարտքը։ Վանաձոր Քիմպրոմը մասնավոր ընկերություն է և նախարարի կարծիքով խնդիրը պիտի լուծվի բաժնետիրական ընկերության մասին համապատասխան օրենքի շրջանակներում։ Երվան Զախարյանը աշխատակիցներին խորհուրդ է տվել դիմել համապատասխան կառույցների, այսինքն դատարան, իրենց խնդիրները օրենքի շրջանակներում լուծելու համար։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Այս տարվա օգոստոսին նախատեսվում է գործարկել Թեղուտի լեռնահարստացուցիչ կոմբինատը։ Հիշեցնենք, որ անկախ Հայաստանի ամենամեծ տնտեսական ծրագրի իրականացման նպատակով Վալեքս խմբի ընդհանուր ներդրումների ծավալը գերազանցում է շուրջ 350 միլիոն ամերիկյան դոլարի սահմանագիծը։ Այս օրերին հերթականությամբ շարք են մտնում հսկաթեռնարկության անխափան աշխատանքն ապահովող ենթակառուցվածքային արտադրամասերն ու տարատեսակ սպասարկող կայանները։ Հունիսի 4-ին գործարկվեց նորակառույց էլեկտրական ենթակայանը։
110 kilovolt darman sarkavorumneri tegadervats en yentakayani batsoti amasum, 35 yev 10 kilovolt darman sarkavorumneri tegadervats en hatuk phak karuitsnerum. Yentakayan uni 40 megavat zorutyamb 2 uzayn transformatorner, voroncits meke rezervayn elektramatakararman hamar e. Nakhatesvats e nayev drants hamateg ashkhatankh. Podstantsiya, kotoraya pitayet nash kombinat, ana takzhe имеет резерв. Մեր կոմբինատը սնուցող էլեկտրակայանն ունի նաև պահեստային մաս, փաստացիայն բաղկացած է 2 զուգահեռ մասերից։ Մենք ունենք Honda ընկերության արտադրության 2 տրանսֆորմատորներ։ Ալեքսանդր Քոչարյանի խոսքով ենթակայանը կառուցող ընկերության ընտրության համար մրցույթ հայտարարելու ժամանակ չափազանց խիստ պահանջներ են առաջադրվել։ Մրցույթում հաղթել եւ ենթակայանի կառուցումն իրականացրել է ավստրո-պորտուգալական IFASEC կազմակերպությունը։ В результате мы получили одну из, наверное, во-первых, самую новую и одну из самых лучших, можно сказать, электрических подстанций. Արդյունքում մենք ստացանք ամենանոր եւ կարելի ասել լավագույն էլեկտրակայաններից մեկը Հայաստանում։ Սա Թեղուտի կոմբինատի գլխավոր նվազեցնող կայանն է։ Լարումը կայան մտնելուց առաջ լինում է 110 կիլովոլտ, ելքի ժամանակ 35 կիլովոլտ եւ 10 կիլովոլտ։ 10 կիլովոլտը գնում է դեպի ֆաբրիկա ամառացման արտադրամաս։ Մի գծի խափանության դեպքում կաշխատի մյուս հոսանքագիծը, այնպես որ արվել է առավելագույնը, որպեսզի կոմբինատի անխափան աշխատանքն ապահովված լինի։ У нас в случае выхода из строя одной линии у нас будет работать другая линия. То есть все сделано максимально таким образом, чтобы обеспечить надежную работу комбината. Ենթակայանի ավտոմատիկան և ռելեային պաշտպանությունը իրականացված են երժամանակակից միկրոպրոցեսորային սարքերով։ Անխափան աշխատանք ապահովելու համար այն սնվելու է միաժամանակ 2 Վանաձորի և Նոյեմբերյանի գծերից։ Վերջի 5 տարվա ընթացքում ընդամենը 3 րոպեի անջատման է 110 գիծը։ Դրա համար մենք հուսով ենք, որ այդ անջատումները իհարկե ցանկացած արդարության վնաս են, հուսով ենք, որ ամենա մինիմում կհասնի մեր կանգառները հոսանքի պատճառով։ Բարձրավոլտ էլեկտրակայանի աշխատակազմի հիմնական մասը Ալավերդուց, Թեղուտից և Շնողից են։ Ալեքսանդր Քոչարյանի խոսքով հայաստանցի էներգետիկները դեռևս խորհրդային տարիներին մեծ համարում ունեն և լավագույններից էին համարվում ԽՍՀՄ տարածքում։ Հին դպրոցի դրական ժառանգությունը կրող մասնագետներն այսօր հյուրացրել են այս ժամանակակից տեխնոլոգիաներով աշխատանքի հմտությունները և արդյունավետ աշխատում են նորագույն սարքերով։ Ենթակայանը հետագարվում է ներսից կոմպյուտերով, առանց մարդկային միջական ֆիզիկական ուժով աշխատելու։ Այսինքն ցանկացած բան կարելի է ներսից կոմպյուտերով միացնել, անջատել ու համապատասխան հետո հսկելու, ինչ է կատարվել։ Պաշտպանությունն է շատ բարձր մակարդակի ցանկացած ագրեգատների, շատ ժամանակակից, կարելի ասել ամենաժամանակակից ենթակառուցվածքներից մեկն է Հայաստանում։ Սպիտակ քաղաքում կառուցվում է թռչնաֆաբրիկա, որի շինարարական աշխատանքներն արդեն ավարտական փուլում են։ Արդեն իսկ կառուցվել է 8 թռչնանոց, այժմ ընթացքի մեջ են սպանդանոցի ու համակցված գերերի արտադրամասի շինարարությունները, կառուցման փուլում է նաև վարչական շենքը։ Ընդհանուր առմամբ շինարարական աշխատանքների շուրջ 80% ավարտված է, շինարարությունը մեկնարկել է 1 տարի առաջ։ Յուրաքանչյուր թռչնանոց նախատեսված է 25-ից 30 հազար թռչունի համար։ Ֆաբրիկան կառուցվում է եվրոպական չափանիշներով։ Բերված է այստեղ եվրոպական չափանիշների համապատասխան վերջին Big Dutchman ֆիրմայի սարքավորումները, և մենք նախատեսում ենք թռչունները պահելու նպատակը թռչնամիս արտադրելն է։ Թռչնաֆաբրիկայի կառուցման ընդհանուր ներդրումը կազմում է շուրջ 2.5 միլիարդ դրամ։ Այն կստեղծի նոր աշխատատեղեր, ինչը Սպիտակում ու Հարակից գյուղերում կնվազեցնի գործազրկության մակարդակը, իսկ թռչնակերի գործարանի կառուցումը կնպաստի հողագործության զարգացմանը։ Գերի արտադրության գործարան է կառուցվում, որի համար նախատեսվում է տեղական ծորեն գարի ստանալը, վերցնելը գյուղացիներից, և դա էլ կօգնի գյուղացուն ևս մեկ անգամ ոգևորություն, կարծում եմ, կառաջացնի, որոնք արդեն տարածաշրջանում կսկսեն ծորեն և գարի արտադրել։ Սա մոտ ապագայում, իսկ այժմ էլ թռչնաֆաբրիկայի շինարարությունը ժամանակավոր աշխատանքով է ապահովում շուրջ 120 մարդու։ Մեզ թվում է, քանի որ սովորությամբ Սպիտակում ընդհանրապես աշխատատեղը չկան, աշխատող մարդիկ չկան, աշխատավայր չկան։ Միակ աշխատավայրն է, որ սովորությամբ նմանատիպ քանակի մարդիկ են աշխատում։ Հիմա թռչնաֆաբրիկայի տարածքում լայն թափով ընթացքի մեջ են տարածքի բարեկարգման աշխատանքները։ 4 թռչնանոցներում էլ տեղադրվում են սարքավորումները։ Շինարարական աշխատանքներում ընդգրկված են աշխատակիցներ ինչպես Սպիտակ քաղաքից, այնպես էլ Սպիտակի տարածաշրջանի շատ համայնքներից։ Կան Սպիտակից, կան Սպիտակի ռայոններից, Ջրաշենից, Պարնուց, Մեծ Պարնուց,
բան արևաշողից։ Գագիկ Խաչատրյանը շնորհիվ այս աշխատանքի այս տարի արտագնե աշխատանքի չի մեկնել։ Եթե կարողանա նաև շինարարությունից հետո հիմնական աշխատանք գտնել, արտերկրում գումար վաստակելու մասին ընդհանրապես կմոռանա, ասում է։ Նոր ռոճերտին աշխատատեղ կլի, մարդիկ էլի մի քանի տնտեսություն կապրեն։ Այժմ ինքն ու գործընկերը սալիկապատման աշխատանքներ են իրականացնում, իսկ սա նշանակում է, որ հիմքից կառուցված ֆաբրիկայի շինարարությունն ավարտվում է ու նրա գործունեության հետ են իրենց հույսը կապում շատ սպիտակցիներ։ Թռչնաֆաբրիկան կլինի Սպիտակ քաղաքի ամենախոշոր ձեռնարկությունը։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի Հանրապետությունում Ղազախստանի Հանրապետության դեսպանատան գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախաձեռնությամբ հունիսի 13-ին Ալավերտի քաղաքում կայացավ Հայաստանի և Ղազախստանի միջև համագործակցությունը միջազգային կազմակերպությունների շրջանակում թեմայով գիտաժողով։ Գիտաժողովի անցկացման աջակցել է Լոռու մարզպետարանը։ Ալավերտիում էր Հայաստանի Հանրապետությունում Ղազախստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Այմոնդոս Բոժիգիտովը և պաշտոնյան այդ հյուրեր։ Ղազախ հյուրերին նախ ողջունում է Ալավերտու քաղաքապետը և նշում է, որ տնտեսական և այլ ոլորտներում Ալավերտի քաղաքը պատրաստ է համագործակցության Ղազախստանի հետ։ Իր հերթին դեսպանը նշում է, որ շատ հայեր այսօր վառ հիշողություններ ունեն կապված Ղազախստանի հետ, քանի որ այնտեղ են անցկացրել զինվորական ծառայությունը կամ այսպես կոչված խոպան են գնացել։ Ղազախստանը բարեփոխումների արդյունքում այսօր արագ զարգացող պետություն է, որտեղ ապրում են շուրջ 130 ազգերի ներկայացուցիչներ, այդ թվում նաև հայեր։ Մեր երկրները նախկինում մեկ ընդհանուր պետության հանրապետություններ են հանդիսացել։ Խորհրդային միության փլուզումից հետո մեզանից յուրաքանչյուրն իր ուղով է գնացել։ Եվ այս տարիների ընթացքում Ղազախստանի Հանրապետությունը շնորհիվ հաջողված տնտեսական ու քաղաքական բարեփոխումների հասել է որոշակի տնտեսական արդյունքների։ Տնտեսական ցուցանիշների մասին խոսելիս չի կարելի միայն թվեր նշել, քանի որ այդ թվերի հետևում առաջին հերթին կանգնած են մարդիկ։ Դրա համար էլ Ղազախստանում շատ կարևոր է մարդկային կապիտալը։ Ինչպես Հայաստանն, այնպես էլ Ղազախստանն ընդգրկված են միջազգային նույն կազմակերպություններում՝ ՄԱԳ, ԵԱՀԿ և ԱՊՀ-ն։ 2015 թվականի հունվարի 1-ից երկու երկրների համագործակցությունը կշարունակվի արդեն ՄԱԿՍ-ային միության կազմում։ Երկու երկրներն այսօր ակտիվ համագործակցում են նաև հավաքական անվտանգության պայմանագրի շրջանակում, և վերջերս Հայաստանում Ղազախստանի զինվորները մասնակցեցին զինավարժությունների, ասաց մեր երկրում Ղազախստանի հյուպատոսը։ Զեկույցներից հետո գիտաժողովի ներկաներին հնարավորություն տրվեց հարցեր ուղղելու դեսպանին։ Հարցերը վերաբերվում էին երկու երկրների միջև տնտեսական համագործակցության զարգացմանը, ապրանքաշրջանառության ավելացման և իհարկե Ղազախստանի նախագահի կողմից Ադրբեջանի նախագահի նամակի ընթերցմանը։ Դեսպանը նշեց, որ ապրանքաշրջանառությունը երկու երկրների միջև քիչ է, տարեկան ընդամենը $9 միլիոն։ Շատ հաճախ ղազախական ապրանքները Հայաստան են հասնում երրորդ երկրի միջամտությամբ, օրինակ ցորենը, որ Հայաստանը ներգրվում Ռուսաստանի դաշնությունի երբեմն արտադրված է Ղազախստանում, ասում է դեսպանը։ Հանդիպման մասնակիցներին հետաքրքրում էր նաև Ղազախստանի միգրացիոն քաղաքականությունը։ Յուրաքանչյուր տարի Ղազախստանը պաշտոնական տվյալների մինչև 25,000 հայ է մեկնում աշխատելու նպատակով։ Հայաստան եկող տրանսֆերների մեծության առումով Ղազախստանը երկրորդ երկիրն է Ռուսաստանից ու ԱՄՆ-ից հետո։ Գիտաժողովի ավարտին Ալավերտու քաղաքապետը, ընդգծելով Ղազախստանի Հանրապետության տնտեսության զարգացման վերջին տարիների ցուցանիշները, նշեց, որ Թումանյանի տարածաշրջանն ու Ալավերտի քաղաքն էլ ունեն իրենց գրավչությունն ու հայտնի են ինչպես արդյունաբերությամբ, այնպես էլ պատմամշակութային հարուստ արժեքներով։ Մենք լիահույս ենք, որ մեր այսօրվա հանդիպումը կնպաստի երկու երկրների միջև համագործակցությանը, իր հետքը կթողնի կոնկրետ տարածաշրջանների զարգացման վրա։ Ձեր երկիրը գտնվում է աշխարհաքաղաքական նպաստավոր դիրքում, մեր քաղաքն էլ գտնվում է Հայաստանը Վրաստանին միացնող մայրուղու վրա, դրանից բացի մեր քաղաքով է անցնում երկաթուղին, դա պետք է գրավի պոտենցիալ ներդրողներին։ Վերջում հյուրերը փոխանակեցին հուշանվերներ ու նշեցին, որ այս գիտաժողովը կդառնա նոր համագործակցության մեկնարկ։ Էմմա Պետրոսյան, Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եվ վերջում հեղեղներին շտապ արձագանքելու նպատակով Լոռու մարզպետի 2013 թվականի մարտի 20-ի թիվ 131 կարգադրության համաձայն Լոռու մարզպետանում սահմանվել է հերթապահություն։ Գործում է Թեժգիծ մարզպետանի աշխատակազմի տեղական ինքնակառավարման և գյուղատնտեսության ու բնապահպանության վարչությունների աշխատակիցների հերթապահությամբ։ Հեռախոսներ 322-403-27, 322-430-99։ Հիշեցնենք, որ Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունում նույնպես գործում են մշտական թեժգծեր։ Առողջապահական ու սոցիալական բնույթի հարցերով կարող եք զանգարել յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ից 18-ը հետևյալ հեռախոսահամարներով 322-233-99։
Սա մեր վերջին տեղեկատվությունն է, ցտեսություն եւ ամենաբարի ձեզ։